Չեմ մտած ես։ Չքաշեք, տեղ կանգնեք, խնդրում եմ, ես կանգնած եմ։ Մի վախեցեք, մի վախեցեք։ Մի վախեցեք։ Հարգելի ոստիկաններ, արդյոք դուք չեք կարող 15 րոպե ընդամենը սպասել։ Ես ձեզ խնդրեցի մարդավար, գնացեք մեքենան գնացին։ Ուշ։ Ահա կգա, հետո։ Ես ձեզ խնդրեցի, նստեք։ Շնորհակալություն։ Ժողովուրդյանի մի քանի սպասի ռուպերը տամ ու գնամ։ Ռուպերը տամ ու տվեք փոխանցեք։ Լսեք, ես հանգիստ եմ նստելու, ես երեխա չեմ, ռուպերը ես կփոխանցեմ։ Հիմա տվեք։ Թույլ տվեք Քրիստիան, ռուպերը խնդրում եմ քո մեքենայում։ Ես ամփոփ։ Հիմա նստեք։ Հանգիստ եմի, 10-20։ Մի անհանգստացի, մի անհանգստացի, Տիգր, հիմա վсё։ Մի անհանգստացեք, մի քանի րոպե դուրս եմ հանգիստ։ Վсё։ Շատ բարի, ոստիկանական մեքենայով ինձ բերման են ենթարկում։ Ոստիկանները ստեղ փակ է, չեք կարող գնացեք այն կողմից նստեք։ Բացեք, անցեք ես։ Ահա, շատ բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա ոստիկանական մեքենայով ուղևորվում եմ, չգիտեմ որ բաժանմունք, հարգելի քաղաքացիներ, թե որ բաժանմունք է, չգիտեմ, հիմա ընթացքում Կերևա, հավանաբար Էրեբունի կամ կենտրոն։ Ուզում եմ հասկանամ իմաստը որն էր այդ անելու, ինչու չեք կարող 44 րոպե սպասել։ Ձեզ որ խնդրեցինք, ասացինք Երևան։ Ես էլ ձեզ խնդրեցի։ Չէ, ես Երևան, ակցիա Երևանու համար չէ, շատ լավ եմ կարե, բա Երևանից ինչու պիտի աշխատում եք, որտե՞ղ։ Կներեք, ես էլ եմ աշխատում, Երևանից ինչու պիտի հասկանա, մեկ կարևոր բան։ Երևանից հասկացավ, տեսավ ձեր ակցիան։ Չէ, չտեսավ։ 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 Մեր ակցիան պիտի Երևանցին եւ ամբողջ հանրապետությունը հասկանա, որ այսօր մենք ծաման ենք կորցնում, երկիր ենք կորցնում, այդ թվում նաեւ դուք պիտի դա հասկանաք, որ մեր երկիրն այսօր վտանգված է, որ մեր երկիրը այսօր ծախում են ուղակի, որ մեր երկիրը չպիտի մենք շամբաժին դարձնենք, որ մեր երեխեքը անտեր չեն։ Իսկ ինչ, 3 ժամ հետո նորից դրսում չեմ լինելու։ Ես օրենքները շատ լավ գիտեմ, օրենքներին շատ լավ տեղյակ եմ։ Երևանու բաժին եք ինձ տանում։ Շնորհակալություն։